սիրելի արցախցիներ, ուզում եմ այսօր շնորհավորել մեր բոլորիս անկախության ու գազմավորման տոնորը, մաղթել բոլորիս նորանոր հաջողություններ։ Ահա այստեղից, մեր Սուրբ Արցախի հողից կանգնած, ամուր կանգնած, ուզում եմ ես իմ կոչս անել բոլոր մեր արցախցիներին, բոլոր մեր հայությանը, բոլոր մեր սփյուռքահայներին, որ ես որպես ասկերանի բնակչուհի լինելով հանդերձ ամուր կանգնած եմ այստեղ, երկու ոտքիս վրա պայքարում եմ ու միշտ էլ պայքարելու եմ, որպեսզի նորանոր հաղթանակներ տոնենք։ Միշտ էլ պայքարելու եմ նրա համար, որպեսզի թուրք թշնամին իր պլաները եւս մեկ անգամ ձախողի։ Չենք թողնի թուրք թշնամին առաջ գա եւ իր անելիքը անի։ Չենք թողնի, որպեսզի թուրք թշնամու ուտելիքը մտնի Արցախ։ Մենք ուժեղ ենք։ Ահա այնտեղ էլ մեր տղաներն են իրենց հերթապահությունը կազմակերպում։ Ես էլ իրանց կողքը ուժեղ կանգնած, իրանց կողքից մի քայլ չեմ հեռանում։ Ուժեղ ենք։ Մենք բոլորս ուժեղ ենք միասին։ Ու այդ օրը մոտ է, որ մենք մեծ-մեծ հաղթանակներ ենք տոնելու։ Ես վստահ եմ, թող Աստված բոլորիս պահապանը լինի։